Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, հաշվի առնելով, որ այս օրենքի նախագծի վերաբերյալ քննարկումը ի վերջո լինելու է նաև ազգային ժողովի սղագրության մեջ, և հետագայում այս նախագծի վերաբերյալ և առհասարակ այս դրույթի վերաբերյալ քննարկումներում, կարծում եմ հետագայի համար նաև կարևոր է վերաբերմունքի արձանագրումը առհասարակ այս երևույթին, այն է որոշակյության տեսանկյունից անհասկանալի, բայց մարդկայնորեն ընկալելի ծանր վիրավորանք հասկացության։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի և որևէ պատգամավոր չի կարող երբևէ իրեն թույլ տալ այնպիսի վարքագից, որ նույնիսկ անուղակի ընկալվի, որ կողմ է վիրավորանքին, առավել ևս ծանր կամ ծայրահեղ ծանր վիրավորանք։ Մեր հասարակության մեջ վիրավորանքը պետք է տեղ չունենա, բայց քննադատություն իհարկե պետք է թույլատրելի լինի։ Այլ արձը, որ առհասարակ խոսքի ազատության վերաբերյալ զարգացումները, հիմա օրինակ պատգամավորներից մի քանիսը իմ մոտ տպավորություն էր, որ ռեալ լուրջ պայքարում են օրինակ Freedom House-ի հետ։ Սիրելի այրենակիցներ, այդ կազմակերպությունները մեզանից շատ ավելի շատ բան գիտեն, շատ ավելի շատ երկրներ ուսումնասիրել են։ Հիմա այս հարցի վերաբերյալ, որ ասում են, սա հետընթաց է, ստեղ բանավիճելու բան չկա, ինքը հետընթաց է, բայց այստեղ ինչն է կարևոր, ես առավել քան վստահ եմ, որ եթե լինի իրական կամք քաղաքական, որ վիրավորանքը, ծանր վիրավորանքը, ծայրահեղ վիրավորանքը տեղ չունի հայ հասարակության մեջ, այն չի լինի, կա այդպիսի կամք, ոչ, ես կարող եմ մի բան շատ հստակ ասել, որ միշտ երևույթների համար ցանկացած հասարակության մեջ, դե իհարկե դուք էլ դա մշտապես ընդիմադիր դիրքերից բարձրաձայնել եք, արել եք այդ մոտեցումը, իշխանությունն է պատասխանատու, իշխանություն լինելը բարդ երևույթ է, շատ բարդ, միշտ կողքից թվում է, որ շատ հեշտ, բայց իրականում առավել քան բարդ և պատասխանատու։ Հենց դա քաղաքական իշխանությունը առաջինը պետք է ցույց տա իր վերաբերմունքը դրան, բայց ինչ ենք մենք տեսնում ես վերջին միայն 4-5 ամիսների ընթացքում, ազգային ժողովի իշխանական պատգամավորները դրա օրինակը ծառայում են, ախր մենք մի քանի օր առաջ արդեն խոսում ենք, որ ազգային ժողովի իշխանական պատգամավորներ ծեց կրտուկի մեջ են մտնում պատգամավորի օգնականների հետ, անկախ նրանից, թե դեպքի անգամանքները ինչպիսին են, ես խոսում եմ երևույթի մասին, իրավական տեսանկյունից։ Ես իհարկե հուսով եմ, դուք քանի որ ելույթ ունեք, պարոն Նովակիմյան, մի հատ կասեք, էլի այդ Վճռաբեկ դատարանի այդ քննարկումը ոնց է լինում, այդ ոնց որ դատական իշխանության այդ քննարկումներ տենց, ոնց որ գրած է, էլի սահմանության մեջ, որ անկախ ճյուղ է, տենց կարող է ԲԴԽ-ը մի գուցե, էլի, ոնց որ Վճռաբեկի հետ չեմ պատկերացնում և ավարտեմ, դուք նաև հետարքիր մի դիտարկում էիք արել պատգամավորներից մեկը, որ մի գուցե սպասենք սահմանադրական դատարանի որոշումը լինի, նոր դրանից հետո անդրադառնանք այս նախագծին։ Եթե այս նույն մոտեցումը կլինի աշխատանքային օրենսգրքի կորոնավիրուսային համավարակի վերաբերյալ հարցի հետ կապված, ես կմիջնորդեմ մեր խմբակցությանը, որ մենք էլ նույնձև այս հարցանենք, ոնց դուք այդ հարցը կհետաձգեք։